Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը մշտապես վերահսկողություն է իրականացնում Հայաստանի Հանրապետության սահմանով ներմուծվող առանց ակցիզային դրոշմանիշների ապրանքների տեղափոխման նկատմամբ։ Վերջին ամիսների ընթացքում Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի և հարավային մաքսատուն վարչության Մեղրիի կետ բաժնի աշխատակիցները համատեղ տիրախային հսկողություն են իրականացրել Հագարակ պետական սահմանի անցակետով Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն մուտք գործած բեռնատար և մարդատար տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Իրականացված հսկողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել և ապօրինի շրջանառությունից դուրս է բերվել մաքսային հսկողությունից թաքցված ընդհանուր թվով 383,000 գլանակ կամ 19,150 տուփ ծխախոտային արտադրանք։ Փաստերի առթիվ յուրաքանչյուր դեպքով Հայաստանի Հանրապետության մաքսային օրենսգրքի 201-րդ հոդվածի իրավախախտման հատկանիշներով նախապատրաստվել են նյութեր և տրամադրվել են Պետական Եկամուտների Կոմիտեի հարավային մաքսատուն վարչություն վարչական վարույթ իրականացնելու նպատակով։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։